Գիգենթամենը թղթեր չեն, որը տեղեկատվություն է պարունակում։ Այն աշխարհի հանդեպ քո վերաբերմունքը արտահայտելու ձև է։ Արամ Անանյան, Armen Press գործակալության տնօրեն։ Շատ բնական է եղել ասենք իմ պարագայում գիրքը ամեն ուրեք էր ծնողներիս տանը հսկայական գրադարան կա եւ գիրքը իսկապես մեր շրջապատում էր հայրս Լևոն Անանյանը ժուրնալիստ գրող գրողների միության երջանկայի շատակ նախագահ մեր մեջ արտացրել է ցերը պապս տատս մայրս բոլորը մեր համար կարդացել են այսինքն շատ օրգանական ենք մենք մտել գրքի աշխարհ կարծես մենք հենց այդ աշխարհում մեր բնական միջավայրն է իրականում հեքիաթներն են Սերգեյ Վարդանյանի հրեղենձին այդ հավաքածուն անկարազարդ որով ես այդ առաջին մեծատարերով տարերն եմ սովորել Թումանյանի հեքիաթներն են, Գրիմ եղբայրների հեքիաթներն են, մանկական հանրագիտարանն է, ով է ինչ է, ծնողներիս տանն է, քրքրել էինք այդ եղբայրներով, լավայի կար երկու օրինակ, այդ միջավայրում է, հետո արդեն սկսվեց ընթերցանությունը, ավելի լուրջ գրքերը, ավելի լուրջ գրականությունը, 90-ականները, երբ որ զբաղմունքը քիչ էր, էլեկտրականություն չկար, ընթերցանությունը այդ ամեն ինչը փոխարինում էր, մոմի լույսի տակ, մենք կարդում էինք, որտեղ որ այդպես էր լծվում եւ հիմա էլ մինչեւ հիմա այդ ավանդույթը իմ մոտ կա, թե սկնելուց առաջ մի քիչ չկարդամ, չեմ քնում, չեմ կարողանում, այդ ռեֆլեքսի նման բան է դառը պայմանական։ Եվ կարծում եմ իմ երեխաներին էլ այդ նույնը փոխանցվում, հուսով եմ իրենք նույնքան սիրելու են գիրքը։ Իմ գրադարանը շատ մեծ է, ինքը մի քանի մասերից է բաղկացած, այստեղ է ծնողներիս տանն է, աշխատավայրում է, ինքը իսկապես մեծացավ, ես անգամ չգիտեմ ինքը քանի կտորից է բաղկացած, որովհետև անընդհատ ինքը համալրվում է, թե ես եմ ձեռք բերում, թե իմ ընկերներն են նվիրում, իմ բոլոր գործընկերները գիտեմ, որ ես շատ սիրում եմ համ գիրք նվիրել, համ գիրք նվեր ստանալ, տարեդարձից օրինակ գործընկերներս են։ Քանի որ մասնագիտության պատմաբան եմ միջազգայինագետ, ինձ չգիտես ինչ որոշեցին կենսագրություններով ուրախացնել, թե Չերի, ասենք Օբամայի նվիրեցին, ես շատ ուրախացա, իրենք գիտեին, որ շատ շոյվելու եմ, ես էլ փոխադարձաբար իրենց արդեն ըստ նախընտրությունների գիրք եմ նվիրում, չեմ հիշում երբ եմ ինքը սկսել գրադարանը ձևավորվել, էլի օրգանական է ինքը եղել, որ ասեմ, մատենավարություն եմ արել, գիրք առաջին, գիրք երկրորդ, չէ, այդպես չի եղել։ Ըստ ժամանակի ընթացքում ինքը ձևավորվել է, ինքը բազմազանական, թե գեղարվեստական գրքեր, թե մասնագիտական գրականություն, թե տեղեկատվական գրականություն, հայրիկիս գրքերի մի մասնը, որ ժամանակին վերցրել եմ, կարդացել եմ վերադարձնելու, էլ մնացել է իմ մոտ ու դարել է իմ գրադարանի բաղկացուցիչ մասը, իմ գրքերն են, որ ես եմ հեղինակել կամ առաջաբանով կամ ինչ-որ մասնակցություն եմ ունեցել որպես հեղինակային կոլեկտիվի անդամ, կնոջս գրքերն են, այսինքն ինքը բնականորեն, օրգանականորեն ձևավորված գրադարան է, որ կենթանի օրգանիզմ է, ինքը ամեն օր ինքը համալրվում է, ամեն օր մեկը ինձ գիրք է խնդրում, շատ հաճախ այնպես տարեմ, չեմ էլ հիշում, ում եմ տվել կամ այդ գիրքն ուր գնաց, որովհետև ինքը էլի անընդհատ վերադառնում է, մեկ էլ վերադարձնում են, ասում են, ձեր գիրքը որ ժամանակին ասենք տվել է կարդալու կամ օգտվելու, ինքը իմ մոտ այդ աճող, զարգացող բանավորին հիմա հավելվում են մեր երեխաների գրքերը, որտեվ իրանց համարել ենք մենք գրադարան ձևավորում, իրանց համարել ենք հեքիաթներ կարդում, այդ ունեք վերջերս բան ենք, մկրտությունն արինք, իրանց քավորի տիկինը Մանուկների աստվածաշունչը նվիրեց, որ Աստծո խոսքին մոտենան, իրանց ալբոմներն են, գրքերն են, այսինքն ինչքան մեր ընտանիքը մեծանում, մեր գրադարանը նույնքան այդ մեծանալու այդ տենդենսը ունի։ Դե շատ գրքեր էլ դեռ ասենք արխերի մեջ մի կերպ տեղավորել ենք, շատ ափսոսում եմ, որ չեմ կարողանում նորմալ իրանց տեղավորել, բայց ընթացս մենք փորձում ենք ամեն ինչը տեղը-տեղին գրքերին այդ հավուր պատշաճի վերաբերմունքը տանք։ Իմ գրադարանը բոլոր գրքերը պատմություն ունեն, շատ հետաքրքիր պատմություններ, մեծ պատմություններ, փոքր պատմություններ, բայց բոլոր գրքերը ինչ-որ կենսագրությամբ են ապրում, ցանկացած գրքի մասին կարող եմ ինչ-որ բան պատմել, ինչպես է ինքը հայտնվել, քանի անգամ են
իրան ընթերցել, վերընթերցել, չկա մի գիրք, որը իմ համար հարազատ չի, իմը չի, կամ կարանք սենց հերթով պատմելով կարող եմ գնալ, օրինակ հիմա ինչ եմ ընթերցում, Հայզինգա, Հոմոլուդենս, իմ ընկերոջ խորհրդով եմ ընթերցում, ինձ տարիներ առաջ էս խորհրդը տվել, վերջերս ձեռք բերեցի, ու կարդում ես քաղաքակրթության պատմության խաղային ընկալումն, այսինքն որ խաղը առաջացել է քաղաքակրթությունից առաջ եւ շարժիչ ուժերից մեկն են։ Առաջադեմ մտածող էր 40-ականների, 30-ականների, որ Հիտլերյան ռեժիմի կողմից չի ընդունվել, հալածվել է եւ բայց իր գաղափարները ինքը առաջ է մղել, այս գրքում ամփոփել է, որտեղ ըստ քաղաքակրթության պատմության, ըստ խաղային ձևերի ինքը իր տեսությունը բացահայտում է եւ անում ամեն ինչ, որ քեզ էլ համոզի եւ համոզելու ձիրքը ունի։ Բողոքական Մեննոնիտ քահանայի որդի Յոհան Հայզինգան հնդեվրոպական գրականություն եւ ընդհանուր պատմություն ուսումնասիրեց հայրենի Գրոնինգենի համալսարանում։ Այստեղ էլ 25 տարեկանում 1897-ին պաշտպանեց վիդուշական հին հնդկական թատերախաղում դոկտորական թեզը եւ 7 տարի անց ստացավ պրոֆեսորի կոչում։ 1915-ից Հայզինգան Լեյդենի համալսարանի պրոֆեսոր էր։ 1940-ին Նիդերլանդները զավթելուց անմիջապես հետո ֆաշիստական իշխանությունները համաշխարհային ճանաչում վաստակած փիլիսոփա, մշակույթի պատմաբան ու հետազոտող գիտնականին արգելեցին դասախոսել, ապա հակասեմականության ու նացիզմի գաղափարախոսությունը մերժելու մեղադրանքով բանտարկեցին համակենտրոնացման ճամբարում։ 72-ամյա Յոհան Հայզինգան մահացավ 1945-ի փետրվարին, թողնելով միջնադարյան ու վերածննդի շրջանի արևմտաեվրոպական պատմության եւ մշակույթի բացառիկ արժեքավոր ուսումնասիրությունների հարուստ ժառանգություն։ 14-15-րդ դարերի Եվրոպայի կենսակերպը, ասպետական օթյակների գաղափարաբանությունը, ասպետների կենցաղն ու սիրային դրսևորումները նկարագրող միջտադարի աշունը եւ Էրազմ աշխատություններից բացի, այսօր էլ գիտական ու փիլիսոփայական մշակութաբանության ոլորտում իր արդիական հնչեղությունը պահպանել է 1938-ին հրատարակված Հայզինգայի գլխավոր աշխատությունը Homo Ludens կամ Խաղացող մարդը հետազոտությունը։ Հեղինակը համոզված է, որ խաղն ինքը կյանքն է, նույնքան պարադոքսային, անկասելի, ինքնակարգավորվող ու տարերային։ Խաղը մարդու բնազանցական ու արտադրամաբանական գոյությունը արտասանում է կենցաղում, աշխատանքում, առևտրում, գիտության, արվեստի, մշակույթի բոլոր ձևերում, քաղաքական, իշխանական, կառավարչական, կուսակցական, դատական ու անգամ պատերազմական գործողություններում։ Ըստ Հայզինգայի, խաղի ընթացքում մարդու գոյությունն ու էությունը ձևեր են ստանում, չափվում ու կշռվում, կանոնավորվում, գաղափարներ ծնում, հաստատելով կամ մերժելով նախորդները։ Յուրաքանչյուր մարդ կրում է իր հացը երեսի քրտինքով վաստակելու աստվածային անեծքը եւ իր կյանքն է խաղում։ Գիտեք, Armen Press-ը, որ ես հիմա ղեկավարում եմ, մի հետաքրքիր նախագիծ է իրականացնում, այդ շաբաթվա բեսսելեր ենք մենք հաշվում ամեն շաբաթ, ցածտարվա գիրքը Վարուժան Ոսկանյանի Շշուկների Մատյանն է, Ռումինա հայ գրողի, շատ լավ գիրք է, ինքը ցեղասպանության պատմությունն է, իրանց ընտանիքի միկրոտիեզերքի միջոցով, որտեվ երկու ճյուղն էլ վերապրողների ճյուղեր են, եւ այդ միկրոտիեզերքի միջոցով ինքը տեսա թե ցեղասպանության պատմությունը, թե վերապրումի պատմությունը, թե Ռումինիայում հայ գաղթօջախի 20-րդ դարի պատմություն, այսինքն մի քանի տիեզերքներ միավորում է իրանց ընտանիքի միկրոտիեզերքի շուրջ, ու ներկայացած մի քանի անգամ նաև Նոբելյան մրցանակի թեկնածու եղավ գիրքը, ճանաչվեց հայ Երևանյան բեսսելեր, ով չի կարդացե, թող կարդա, սա հեղինակից նվեր եմ ստացել, շատ ուրախ եմ, որ իր ինքնագրող ունեմ, էլի մի օրինակ էլ ունեի, իմ գործընկերներից մեկը, մենք ազգային գործակալությունների ասոցիացիա ունենք Սևծովյան երկրների, որ միավորում է 15 ազգային լրատվական գործակալություններ, իրար շատ հաճախ գրքեր ենք նվիրում, այդ ավանդույթը ունենք, շատ գեղեցիկ ավանդույթ է, որտեվ մեր համար, բոլորի համար այդ այդ համաձայնությունը, ներքին կոնսենսուսը կա, որ գիրքն ինչ գեղեցիկ է, ինչ կարող, շատ հաճախ նաև մրցում ենք այն գրքերով, որ հրապարակել ենք, օրինակ Ռումինացի գործընկերներից մի հատ նվեր ստացա, իրանք արել էին, օրինակ Դանուբի դելտայի պատմությունն էին հավաքել, տվել, մենք էլ մեր պատասխանը բան արեցինք, այ իրանց էլ բոլոր գործընկերներին առաքեցինք մեծ մասին, մենք էլ հավաքեցինք, մեկտեղեցինք հաղթանակի 70-ամյակին, մեծ հայրենականի տարիներին Armen Press-ի ծաղրանկարիչների աշխատանքները, եւ այդ գիրքը հրապարակեցինք, մենք էլ իրանց
փոխադարձեցինք մեր նվերով, եւ ես շատ գեղեցիկ հետաքրքիր մրցավազքի նման բան է, որ իրականում այստեղ մրցակցությունը դեպի առաջ է տանում։ Իմ գրքերն ունեմ, որ այդ ժամանակին հեղինակել եմ, իրանք հայ-թուրքական հարաբերությունների մասին են, հիմա նոր աշխատության վրա եմ աշխատում, որ Օսմանյան բանակում հայ զինվորականության ճակատագիրն է փորձելու ներկայացնել, քանի որ առաջին զոհերից մեկը հայոց ցեղասպանության հայ զինվորներն էին, որոնք զորակոչվեցին Օսմանյան բանակ եւ այնտեղ ոչնչացվեցին։ Այդ միջոցով երևի չկա այդպիսի պետություն, որ նման քաղաքականություն արել իմ իր զինվորի հանդեպ։ Այլիսլի քարե երազներն են, որի առաջաբանն եմ գրել։ Չերչիլի ճառերը տիկինս այս նվիրել, շատ հետաքրքիր է իրանց կարդալ։ Մեկ-մեկ երեկոները վերընթերցում եմ։ Իր գրքերն են, հնատիպ գրքեր են ավելի, երևի ցույց տամ, Թումանյանի հատորն է, Չարենցի խմբագրության, Բաբեղյանական քերականության դեր, 1934, լատինական թվագրությամբ, Սասունցի Դավթի, Էպոսի հազարամյակին նվիրված, 39 թվի, սենց հրատարակություն ունի, կինը սպահել է, ժամանակին և հիմա էլ բուկինիստների մոտ, երբ որ մի բան գտնում է, տեղում ձեռքը բերում։ Մեր համատեղ գրադարանը, ամեն մեկից ձեռք բերում ու ուրախություն եմ ասի, հորս նվերը կա մեր մեկամյակին ամուսնության, Թումանյանի ընտրանին, ասեց, որ ամեն ընտանիք պիտի իր Թումանյանի իր հատորը ունենա, հենց որ ընտանիքի թվագրումը սկսվի։ Իրա բաներն ունեմ, դասական ուղագրությամբ հրապարակախոսական երկերի հատընտիրը, որ Անտիլիասում տպվեց, հետո իհարկե ժամանակ եւ ոգի ինքը չտեսավ այս հատորը։ Մյուս գիրքը, որ մեր հատուկ մրցանակին արժանացավ, բեսսելերի Վահան Հովանեսյանի Մանդիլյոնն է, էլի հեղինակից, համար շատ թանկ հատոր է, մենք անցած տարի ճանաչվեց տարվա գիրքը, հայերեն հրատարակությունն էլ կար, հատուկ մրցանակը ստացավ մեր մտածելու բավական շատ սնունդ է տալիս։ Մեր օրերում բազմաթիվ փայլուն գեղեցիկ ձևավորված հետաքրքրություն առաջացնող վեպեր են ի հայտ գալիս միջազգային գրական շուկայում, որոնք քրիստոնեությունը, նաև այն հենքերն ու գաղափարները, որոնք մենք անվանում ենք արժեքային համակարգ, աղավաղում են այնքան ճարպիկ, ոչնչացնում են այնպիսի համտությամբ, որ արդեն զարմանալ պետք չէ, երբ մեր երիտասարդության մեջ այդ վտանգավոր սերմերը ծիլ են տալիս։ Նման գրքերը առնվազն իմ երեխաներին արգելեցի կարդալ, բայց նաև հասկացա, որ այդ վտանգավոր գրականության դեմը կարելի առնել միայն նույնքան գրավիչ ու հետաքրքիր գրքեր գրելով։ Այսպես հիմնավորեց իր գրական նորամուտը նորանկախ Հայաստանի ամենաճանաչված պետական, քաղաքական, կուսակցական գործիչներից Վահան Հովանեսյանը, երբ մահվանից մոտ 1 տարի առաջ 58 տարեկանում իր ընթերցողին ներկայացրեց ռուսերեն բնագրով «Մանդիլյոն» ինտելեկտուալ դետեկտիվ վեպը։ Արտակարգ և լիազոր դեսպան, պատգամավոր, ազգային ժողովի փոխնախագահ, հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ, հրապարակախոս, դասախոս, բանդարկյալ, ազատամարտիկ Վահան Հովանեսյանը միշտ ուսուցիչ ու ուսումնասիրող էր, սահման չունեցող գիտելիքի ու անհուն հումորի յուրակերպ մարմնացում։ Մեկ տարվա ընթացքում նաև հայերեն, անգլերեն ու գերմաներեն հրատարակված «Մանդիլյոն» վեպի հետգրությունում հեղինակը հեգնական հումորով շեշտել է. 20-րդ ու 21-րդ դարի իմ հերոսներին իրոք ես եմ հնարել։ Դա բնավ չի նշանակում, թե նրանք գոյություն չեն ունեցել կամ չեն ապրում մեր կողքին։ Պարզապես մենք նրանց չենք ճանաչում, իսկ ես փորձել եմ պատկերացնել նրանց։ Ավելի բարդ է գրքում նկարագրված իրադարձությունների խնդիրը։ Իրոք, պատմությունը միշտ վեճեր է ծնում, և հավանաբար ինչ-որ մեկին իմ մեկնաբանությունը անդուր կլինի, այդպիսի համոզված եմ սակավաթիվ կլինեն, դրանք իմ ընթերցողները չեն, ես գրել եմ ոչ դրանց համար։ Իմ գրքի էջերում չի կատարվում ոչինչ, որ տեղի չի ունեցել կամ ամենայն հավանականությամբ չէր կարող տեղի չունենալ իրական կյանքում։ Ֆրանկֆուրտի գրքի միջազգային ցուցահանդեսի հայկական տաղավար այցելած թուրք իրավապաշտպան Ռագապ Զարաքոլոյին Վահան Հովանեսյանը նվիրեց իր «Մանդիլյոն» վեպի գերմաներեն հրատարակությունը մակագրությամբ։ Սիրելի Ռագապ Զարաքոլու, այս գիրքը թող լավ հուշ լինի հին ժամանակների ու կորսված հնարավորությունների մասին։ Գուցե մի օր միասին ի վիճակի կլինենք նորոգելու կորուսյալ աշխարհը։ Գիրք, որը երևի բոլորը պիտի կարդան, եթե ուզում են դառնան ժուրնալիստ, իրանք Հեմինգուեյի պիտի կարդան, ամեն ինչ
պիտի Հեմինգուեից կարդան եւ պիտի թե հումորի զգացումի զարգացման համար Յարոսլավ Հաշեկ, որպեսի մտա հորիզոնը ավելի լայն ու հետաքրքիր ձևով։ Շատ են, ամեն մեկի մասին կարող եմ այսպես ժամերով խոսել, եկեք մյուս մասը նայենք։ Այստեղ էլ շատ դերքեր ունեմ, տարբեր թե մասնագիտական, գեղարվեստական, էլի ասում եմ ինքը չենք դասակարգել իրան ինչ-որ տրամաբանությամբ, ուղղակի գիտեմ, որ գիրքը որտեղ է եւ շատ արագ գտնում եմ։ Մի գիրք կա, որ իմ համար կյանքի դաս է, գիրքը նվեր եմ ստացել Դատարյանի «Հայոց ցեղասպանության պատմությունը» Լուսահոգի ակադեմիկոս Հրաչ Բարդիկյանից։ Մի օր ասպիրանտ էի պատմության ինստիտուտում, տեսավ, ասեց, մյուս անգամ կգաս, քեզ մի գիրք պիտի նվիրեմ։ Գնացի, նվիրեց, դե կապիտալ աշխատությունն է Դատարյանի ցեղասպանության պատմություն։ Ուրախացա իհարկե, շոյվեցի, բայց միգուցե ձեզ պետք է, ես արդեն հասցրել եմ կարդալ, ծանոթանալ, քեզ ավելի պետք կգա, որտեղ դու այս թեման ես ուսումնասիրում, այս թեմայի մասին ես գրում, իմ թեման միջնադարն է Բյուզանդիան, ու գիտեք, ամենամեծ գագաթն է Բյուզանդի գիտության անգերազանցված, և այդ դասը ինձ տվեց գրքի հետ վարվելու, որ գիրքը գիտելիք է, թե չես հասցնելու այդ պահին, կլանես, յուրացնես, բազմապատկես, փոխանցի են մեկին, ով դրա կարիք հետ պահին ավելի շատ ունի։ Դրա համար են գրքերը, որ շատ հաճախ իմ մոտ հայտնվում են, որ այդ պահին չեմ կարողանալու անդրադառնալ կամ չեմ հասցնելու, ես փոխանցում եմ այն գործընկերներից մարդկանց, ում դա ավելի է պետք։ Եվ այդ դասի համար ես շատ շնորհակալ եմ, որտեղ դա վերաբերմունքը նաև փոխում գրքի հանդեպ։ դու հասկանում ես, որ ինքը ընդամենը թղթեր չեն, որ տեղեկատվություն է պարունակում, այլ ինքը նաև քո աշխարհի հանդեպ քո վերաբերմունքը արտահայտելու ձև է, քանի որ երբ որ գիտելիքով կիսվում ես, ինքը չի քչանում, դու տալիս ես ինքը բազմապատկվում, այդ երևի միակ բանն է, որ երբեք չի քչանում, երբ որ դու պատրաստ ես իրան տաս ուրիշին։ Ինչ ունեմ այստեղ, դե բարարաններ են թուրքերենի, ադրբեջաներենի, ցեղասպանության պատմության, ցեղասպանության ժխտման թեմատիկայով, քաղաքագիտություն, կնոջս եմ նվիրել ժամանակին ֆրանսիական պոեզիայի փոքր հատորիկ, ինքն ինձ փոխադարձեց քաղաքական հեքիաթների գրքով, շատ ծիծաղալու պատասխաներ, բայց ուրախ հեքիաթներ են, մեկ-մեկ չենք մոռացել իրար գիրք նվիրելու ավանդույթը։ Ընդհանրապես ես ուրախ եմ, որ այդ գիրք նվիրելու օրը հիմնադրեց իմ հայրը, Գրողների միության նախագահը, երբ որ դեռ Թումանյանի հա ծննդյան օրը դարձավ խորհրդանշական օրը իրար գիրք նվիրելու, ուրախ եմ, որ դա ավանդույթ է դառնում արդեն, որ ամեն տարի մարդիկ մի օրով գոնե այդ մի օրը հասկանում են, որ գիրքը ամենալավ նվերն է, շատ ուրախ լինեմ, երբ որ այդ ընկալումը լինի միշտ, իմ համար, որ ամենալավ նվերն է, միշտ ուրախանում, երբ որ գիրք եմ նվեր ստանում, ստեղ շատ նվերներ ունեմ, Ռուբեն Հախվերդյանից ունեմ իր գիրքը, նվեր եմ ստացել, փոխանցեց ինքը, այրվող այգեստաններն եմ հայրիկից եմ նվեր ստացել, շատ եմ սիրում ես այս գործը, ես գիտական հրատարակությունն ա վերականգնված, որ կտորները, որ հնարավոր չէր տպել խորհրդային տարիներին մեջը, արկա, շատ նվերներ ունեմ այստեղ, Արքմենիկ Նանիկողոսյան նվիրել գրականագետ Ունամուն Օմարախովը, դեռ չեմ հասցրել անդրադառնամ, բայց Արքմենիկին խոստանում եմ, որ կարդալու եմ։ Իդեպ այդ մի սովորությունն էլ ունեմ, եթե ինչ-որ գիրք նվեր եմ ստանում, անպայման կարդում եմ, հետո եթե հեղինակից նույն օրն եմ կարդում արձագանքում, եթե չէ, հետո ինչ-որ մի տեղի մոտ կա ինքը, անպայման ինքը կարդում, ընթերցվելու է ինքը, իմ մոտ չի մնում
դարակում։ Իսկ հեղինակներին մի անգամ է շատ կարծում եմ կարևոր է հեղինակի համար, որ գնահատված լինի ինքը, որ իր գիրքը կարդացել են։ Հայրիկիս երկու թարգմանությունները ունեմ ստեղ, Բալյակովի «Ուլը կաթի մեջ», ինքը արդի ռուսական արձակի հետաքրքիր մի ստեղծագործություն է, գրական միջավայրի կյանքի մասին ուշ սովետական շրջանի, շատ բոլորին խորհուրդ եմ տալի կարդալ, մի շնչով է ինքը ընթերցվում, իրա ֆանտաստ թարգմանություններից ունեմ, Բրեդբերի 451 աստիճան ըստ Ֆարենհայթի, այս գիրքը նույնպես իմ համար շատ բան է փոխել, ես համ հայերենն եմ կարդացել, համ բնագրով անգլերենը, ինքը գրքի հանդեպ վերաբերմունքի մասին է, 451 աստիճան այդ աստիճանն է, որի տակ արվում է թուղթը, այս անտիուտոպիան մի քաղաքակրթության մասին է, որ գիրքը ոչնչացնելու ճանապարհին է կանգնում և այդ պայքարը գիրքը պահպանելու ճանապարհի մասին է, մի քաղաքակրթության մասին, որտեղ տանը քո հետ խոսում են պատերը և դու հեռանում ես, և այդ քաղաքակրթությունը ամենաճանաչում որ քեզ գրքից հեռացնի, բայց կա այն դիմադրությունը դեպի գիրք գալու, այսինքն ընթերցասիրության մասին ինչ-որ մարգարեական անտիուտոպիա է ինքը, որ իմաստնությունը եղել է թարգմանել ժամանակին։ Ես անտիուտոպիաները շատ եմ սիրում, Օրվել, Հաքսլեի, շատ հաճախ մեծ գրողները կանխատեսել են ինչ-որ բան։ Պոեզիա հաճախ եմ կարդում, ոչինչ չեմ կարողանում հիշեմ, բայց սիրում եմ պոեզիա, շատ ունեմ, ընդեղ Մանդելշտամ ունեմ մի քանի հատոր, հայ պոետներ ունեի, Իսահակյան ունեի առանձնացված, Համոսահյան, Սևակ, ժամանակակից պոեզիան եմ սիրում, մեր պոեզիան ընդհանրապես սիրում եմ, ուղղակի իմ համար մի մասն է ընթերցանության, իրան բան եմ, վերադառնում եմ ժամանակ առ ժամանակ, տրամադրությունը գիտի, տեսեք ֆրանսիական պոեզիան եմ սիրում 19-րդ դարի, 20-րդ դարի, բախտս բերել ամենք այնպիսի դպրոցում էինք սովորել, որ մեզ օրինակ անգլիական, ամերիկյան գրականություն բնագրով էին սովորեցնում, Շեքսպիր մենք բնագրով էինք կարդում, այդ պարտադիր էր, ես շնորհակալ եմ իմ բոլոր մանկավարժներին, ովքեր 104 դպրոց, որ մեզ ներարկում էին այդ սերը, չէ, պոեզիային ես շուշուտ վերադառնում եմ, զուտ ինքը մեդիտացիա ինչ-որ ձև է, այնպես ինչպես երաժշտությունը, իր երաժշտականությամբ, ցոր դաշնամուրն եմ նվագելուց եմ հանգստանում, այդպես էլ պոեզիային։ Ես սպասում եմ ընդհանրապես լավ գրքերի, ես չունեմ գրող, որի գործերին կարող եմ ասել, որ սպասում եմ, այնպես չի, որ ես կարդում եմ ինչ կպատահի, բայց շուրջս այնպեսի միջավայր կա, որ միշտ ինչ-որ բան կառաջարկեն, այսինքն միշտ ինչ-որ նորություններ իմ մոտ կա, մանավանդ, որ նաև Արմենպրեսում նոր գիրք բանն ունենք, շարքն ունենք, որ նոր հրատարակվող գրքերին ենք անդրադառնում, այսինքն գիրք միշտ էլ ունեմ, նորություններ միշտ, հիմնականում բանը մարշրուտ է այսպես այն գրքի, հայտնվում է իմ մոտ, երբ որ ասեմ գրախանութից առնում, բերում եմ աշխատավայր թերթնում, հետո գալիս աստեղ, հետո կամ էլի հետա գնում կամ մնում, անդեղ էլ հարուստ հավաքածում ունեմ, ավելի շատ ընդեղ իհարկե տեղեկատվական հավաքածուներն են, հանրագիտարանային հրատարակություններ, բայց գեղարվեստական գրականությունը, պոեզիան դեղ շատ ունեմ, որ առել եմ, մնացել է, դեռ չեմ բերել, մեկ-մեկ օգնում է կարդալը, մասնագիտական գրքեր ունեմ ընդեղ, օրինակ ժուրնալիստների համար խորհուրդ եմ տալի բոլոր ժուրնալիստներին գտնել կարդալ, իմ շատ լավ, իմ ավագ ընկերոջ Ավետ Դեմուրյանի հարցազրույցի գաղտնիքներն են, ինձ թվում է, որ մասնագետ դառնալու համար պիտի կարդան, ընդհանրապես պիտի կարդան գեղարվեստական գրականություն, որ թե գիրը բացվի, թե բառամթերքը շատ լինի, թե
թե ընդհանուր հասկանան, որտեղ գեղարվեստական գրականությունը ժամանակը բացահայտող, շունչը տվող միջոցն է, այսինքն հիշեք, ասենք խորթային տարիներին նույն Ֆրանսիայի, Անգլիայի, Գերմանիայի կյանքին ծանոթանալու միջոցը գեղարվեստական գրքի միջոցով էր թարգմանությունների, այսինքն ինքը նաև միջավայրը փոխանցում, աշխարհընկալում է փոխանցում, այսինքն այդ կյանքի հանրագիտարանը հենց գեղարվեստական գրքերի մեջ է, ես երբեք չեմ համարել, օրինակ ու չեմ հակվել այն մտքին, որ ասում են, մենք զբաղված ենք, մեր մասնագիտական գրականությունն ենք կարդում, չէ, չի կարելի այդպես ասել, չեմ ընդունում, որտև հոգևոր անգրագիտության բանը կա, վտանգը կա միշտ, երբ որ դու պարփակում ես քեզ զուտ մասնագիտությամբ, այսինքն էմոցիոնալ բոբիկության, էմոցիոնալ անգրագիտության խնդիրը կա, որտև անհնար է լինել կեսը, եթե սիրում ես կարդալ, սիրում ես գրականություն, ամեն ինչ ես սիրում, չես կարող սիրել մասը, չսիրել ամբողջը, չես կարող սիրելով ամբողջը մասը չգնահատել, կարծում եմ չի կարելի, այդ մոտեցումը իմ համար գոնե ընդունելի չի։ Այն ինչ ցույց տվեցի, մի մասն է, որտեղ ես նաև էլեկտրոնային գրքերի սիրահար եմ, iPad-ի մեջ, այսպես կոչված ճամփորդական գրքերս են, երբ որ օդանավում այդ գրքերը կա, ու բացառապես օդանավում են այդ գրքերը կարդալ, նա չի, որ իրանք լավ գրքեր չեն, շատ լավ գրքեր են, ուղղակի այդպես է ձևավորվել, նստում եմ օդանավ, բացում եմ Energy-ից որտեղ կար և ինձ օգնում է թրիշկը հաղթահարել, օրինակ Ակսյոնովի Օստրով Կրիմը կար, մի երևի 10 չվերթի ընթացքում իրանք կարդացի, բանն եմ քաշել, Պլատոն, Արիստոտել ունեմ, որտեղ իրանք լավ անգլալեզու հրատարակություններ են, ու քանի որ հեղինակային իրավունքի այդ բանից դուրս են, լավ թարգմանությամբ հնարավորություն կա իրանց ներբեռնելու, կարդալու, նաև դասականների մեծ մասը արդեն հնարավորություն կա բոլորին ներբեռնելու ու կարդալու, այսինքն այդ էլեկտրոնային գադջետը ես օգտագործում եմ օդանավում կարդալու համար կամ օդանավակայաններում սպասելուց, ամենավատ բանն է, որ իրանք շուտ են նստում, ուղղակի ընթերցանությունդ կիսատամնում, աուդիո գրքեր եմ սիրում, եթե հայտնվում եմ մոտս, որտեվ իհարկե բոլորս էլ երևի երջանիկ եմ, ես սերնդից եմ, որ համ այսպես եմ գիրքը տեսել, համ այնպես, համ լսել եմ գիրքը, բոլոր ձևերն էլ ընդունելի են, ժամանակը ընթերցելն է կարևոր, իհարկե մեր համար երևի սա անփոխարինելի է այդ զգացողությունը, որ գրքի հոտը, թղթի հոտը, բայց ինչու չէ, նաև էլեկտրոնային միջոցն է շատ, ինչ ասեմ, համ մոբիլը, համ դյուրակիրը, հարմարը, պետք է ընթերցելու համար երևի արգելքներ չկան, չընթերցելու համար արդարացումներն է հեշտ գտնել, իսկ նենց բոլորին պիտի մաղթեն հաճելի ընթերցանություն։ Գրքի ծանոթությունը, ինչպես եմ մեծամասնության մոտ, սկսվել էին մոտ հեքիաթներից, հիմնականում կարդում էին տատիկներս, հայերեն և ռուսերեն, տպավորվել են հեքիաթային գրքերից Հովհաննես Թումանյանի հեքիաթների ժողովածուն և Շարլ Պերոյի հեքիաթների ժողովածուն,